Ծառայություն, պարոն Փաշինյան, տեսեք, երբ որ Գագիկ Ծառուկյանի շուրջ տեղի ունեցան զարգացումներ, նրա հետ փոխկապակցված որոշակի օբյեկտներում երբ որ ստուգումներ իրականացվեցին, փակվեցին, մասնավորապես, հա, մի քանիսում կառավարիչներ նշանակվեցին եւ հատկապես նրա փաստաբանները, նաև իրավապաշտպանները, ընդդիմադիր գործիչները այդ գործընթացը որակում են որպես, հա, նրա գույքը խլել։ Բայց զուգահեռ տեսեք, երբ որ Մուլտի Վելնեսի տարածքի հետ կապված կար խնդիր, դատախազությունն ասում էր, որ ապօրինի է այդ տարածքը եւ պայմանագիրն էլ քաղաքապետարանը խզեց Մուլտի Վելնեսի հետ, դրանից հետո քաղաքապետարանը տարավ իր, հա, զնակը խփեց այնտեղ, այսպես ասած, եւ հիմա տնօրինում է մի գույք, որը իրեն չի պատկանում։ Այսինքն, եւ նաեւ դուք խնդրահարույց չեք համարել, որ ըստ տնօրենի, Մուլտի Վելնեսի արդեն նախկին տնօրենի հայտարարությամբ Տիգրան Ավինյանին Գագիկ Ծառուկյանը ցրի պարապելու տոմս էր նվիրել եւ նա գնացել էր այնտեղ պարապում էր, ամեն դեպքում պաշտոնական հերքում Երևանի քաղաքապետից այդ առումով չի եղել։ Սրա վերաբերյալ ձեր դիրքորոշումը ինչպիսին է, դուք խոսել էիք Գյումրիում արտահերթ ընտրություններ։ Լուրջ, մի րոպե, էլի։ Հիմա բողոքը պարապի, բյուջե փոխվեց։ Հա։ Ծառուկյան, մի րոպե։ Անվճար էր։ Անվճար։ Գյումրի։ 60000 Եվ դուք խոսել էիք Գյումրիում արտահերթ ընտրություններ անցկացնելու խիստ անհրաժեշտության մասին, դա ինչպես է արտահայտվելու, երբ է այդ արտահերթ ընտրությունների հավանականությունը դուք տեսնում եւ ինչ ճանապարհով է դա տեղի ունենալու, եւ շատ կարճաց խոսեցիք խորհրդարանական, ասեցիք կապրենք կտեսնենք թե ինչպիսին լինելու։ Դուք խմբակցության հետ քննարկում ունեցել եք նաև հանձնաժողովի նախագահների հետ կապված ընդդիմադիր, ինչպիսին է ձեր անձնական դիրքորոշումը, օրինակ բավականին քննարկվեց, որ Եվրամիության հետ, հա, Եվրաինտեգրման հանձնաժողովը տրվելու է ընդդիմադիր ուժեղ Հայաստան դաշինքին, ինչպիսին է ձեր դիրքորոշումը։ Շնորհակալություն։ Գիտեք, երբ որևէ տեղ ասում են գույք խլել, ես միանգամից պատկերացնում եմ Գագիկ Ծառուկյանին եւ իրեն պաշտպանողներին, որովհետեւ այդ են գործն է, որ իրենք երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունում դարձրել են, հասցրել են պրոֆեսիոնալ մակարդակի։ Եւ բոլոր այդ դեպքերը պետք է հասցեագրվի։ Ես էլի եմ ասում, այսօր ասում են բանա, քաղաքական հետապնդում։ Ես հակառակն եմ ասում, որ այդ տասնյակ տարիներով եղել է քաղաքական չհետապնդում, որովհետև մաֆիոզ կապերով իրանք նույնիսկ մեր իշխանության տարիներին կարողացել են որտեղ ինչ հարց ուզեցել են լուծել են։ Ինչի, որովհետև այո, մենք չենք խառնվում, այդ սկզբունքն ենք որդեգրել պրոցեսներին։ Երբ որ մենք ասել ենք դատական համակարգը անկախ է եւ պետք է անկախ լինի, բոլորն ասել են այս ինչ լավ է։ Այս կառավարությունը չի ուզում բան անի, վերահսկի դատական պրոցեսները, դե մենք գնանք վերահսկենք դատական պրոցեսները, եւ այս ընթացքում ի՞նչ է տեղի ունեցել։ Իսկ հիմա ի՞նչ է տեղի ունենում։ Հիմա ընտրություններում հստակ այդ ժողովրդի պահանջը ձևակերպվել է։ Եվ այո, ժողովուրդը պահանջում է եւ ժողովրդի պահանջը պետք է իրագործվի։ Եվ կառավարության ծրագրում էլ մենք գրել ենք, որ 2 միլիարդ գույք պետք է վերադարձվի մինչև 2031 թվականը։ Եվ պետք է վերադարձվի։ Չէ, ընդհանուր առմամբ։ Չգիտեմ, տեղյակ չեմ դրա մասին, էլի եմ ասում, երբ որ ասում են գույք խլել, ես եւ ոչ միայն ես կարծում եմ, բազմաթիվ մարդիկ պատկերացնում են այդ շրջանակներին, որոնց ձեռք բերած գույքի առնվազն մի մասը խլած է, եւ եթե ես չեմ սխալվում, այս քրեական գործն էլ էլի գույք խլելու մասին է, որով անցնում են։ Գյումրի հետ կապված դա մեր քաղաքական դիրքորոշումն է եւ մենք մտածում ենք, թե ինչ ուղիներ կան դա իրագործելու համար։ Խորհրդարանական խմբակցության հետ կապված ոչ, ես քննարկումներ չեմ ունեցել։ Ես իրանք խմբակցությունը հավաքվել, քննարկել է, որոշել, որոշումներ է կայացնում, ես ընդունում եմ ի գիտություն։ Որովհետև իրանք են պրոցեսի մեջ այնտեղ, ես ամբողջ օրը չեմ հետևում։ Իրանց ավելի տեսանելի է, թե որ որոշումն է ճիշտ քննարկում են։